Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան փոխնախագահներ, հարգելի պատգամավորներ, սիրելի ժողովուրդ, իրացնելով Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության օրենքի 136-րդ հոդվածի 5-րդ մասի 2-րդ կետով վերապահված ելույթով հանդես գալու իմ իրավունքը, օրենսդիր մարմնի այս բարձր ամբիոնից, որպես դատավորների ընդհանուր ժողովի կողմից առաջադրված թեկնածու, հարկեմ համարում անդրադառնալ սահմանդրական արդարադատության մի շարք խնդիրներին։ Սահմանդրական արդարադատությունը կոչված լինելով ապահովելու սահմանադրության գերակայությունը, Հայաստանի Հանրապետությունում անցել է ձևավորման և կայացման որոշակի ճանապարհ, որը պայմանականորեն կարող ենք բաժանել 3 փուլի։ Առաջին փուլի մեկնարկը տրվեց 1995 թվականին Հայաստանի Հանրապետության սահմանադրության ընդունմամբ, որով նախատեսվեց սահմանադրական դատարանի կազմավորման կարգը և լիազորությունների շրջանակը առանց ուղղակիորեն ամրագրելու սահմանադրական արդարադատության ոլորտում սահմանադրական դատարանի մասնագիտացված մարմին լինելու հանգամանքը։ Երկրորդ փուլի սկիզբը դրվեց 2005 թվականին տեղ ունեցած սահմանադրական բարեփոխումներով, ի տարբերություն մայր օրենքի սկզբնական տարբերակի, 2005 թվականի փոփոխություններով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ուղղակիորեն ամրագրեց, որ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական արդարադատությունը իրականացվում է սահմանադրական դատարանի կողմից։ Այս կերպ ընդգծվեց իրավականային կարևոր գաղափարը, որ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական արդարադատությունը իրականացվում է հատուկ մասնագիտացված մարմնի կողմից։ Սահմանադրական արդարադատության զարգացման հաջորդ փուլը կապված է 2015 թվականին կայացված հանրաքվեի արդյունքում Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունների ընդունման հետ։ 2015 թվականի խմբագրությամբ սահմանադրությունը փոփոխեց սահմանադրական դատարանի դատավորների ընտրության կարգը։ Ինչպես բնորոշ է պարլամենտական կառավարման ձև ունեցող երկրներին, Հայաստանի Հանրապետությունում ևս սահմանադրական դատարանի դատավորներին ընտրում է Ազգային ժողովը։ Սակայն այս գործընթացին թեկնածու առաջադրելու եղանակով մասնակցություն ունեն նաև իշխանության մյուս ճյուղերը, այդ թվում նաև դատական իշխանությունը, իդեմս դատավորների ընդհանուր ժողովի, որի մասնակցությունը սահմանադրական դատարանի կազմավորման գործընթացին կարևորում եմ այնքանով, որքանով որ սահմանադրական դատարանը լինելով դատական իշխանության կրողը, այդ իշխանության մի մասնիկը օրգանական սերտ կապի մեջ պետք է գտնվի այդ իշխանությունը կրող մյուս սուբյեկտների հետ։ Դատական իշխանության մասնակցությունը կարևորում եմ նաև սահմանադրական դատարանի գործունեության արդյունավետությունը բարձրացնելու առումով։ Արդարադատության իրականացումը, լինի այն սահմանադրական թե ընդհանուր, կարևորագույն գործունեություն է, որի առաջնահերթ նպատակը մարդու իրավունքների երաշխավորված պաշտպանությունն է։ Նման գործառույթի իրականացումը ենթադրում է մասնագիտական բարձր որակների և փորձառության անհրաժեշտություն, իսկ այդպիսի հատկանիշների ձեռքբերման լավագույն միջոց կարող է լինել որպես դատավոր ընդհանուր իրավահասության կամ մասնագիտացված այլ դատարանում պաշտնավարումը։ Դատական իշխանության ներկայացուցիչների մասնակցությունը սահմանադրական դատարանի կազմում մի կողմից լուծում է պրակտիկ իրավաբանների ներկայության ապահովման հարցը դատական այս հատյանում, մյուս կողմից կարող է նպաստել մասնագիտացման տարի ապահովմանը, ինչպես նաև ապահովել կառուցողական երկխոսությունը դատական իշխանության սուբյեկտների միջև։ Եթե ինստիտուցիոնալ առումով սահմանադրական դատարանի և դատական իշխանության մյուս սուբյեկտների կապը 2015 թվականի փոփոխություններով սահմանադրության նորամուծություններից է, ապա գործառութային առումով այս սուբյեկտների միջև համագործակցությունը խոր արմատներ ունի։ Գործառութային առումով սահմանադրական դատարանի և դատական իշխանության մյուս սուբյեկտների միջև փոխ գործակցությունը դրսևորվում է հետևյալ ուղղություններով. քրեական, քաղաքացիական և վարչական դատավորության կարգով գործեր քննելիս դատավորն իր վարույթում գտնվող գործով կիրառման ենթակա օրենքի կամ այլ իրավական ակտի սահմանադրությանը հակասելու վերաբերյալ հիմնավոր կասկածի պարագայում այդ հարցով դիմում է սահմանադրական դատարան, որևէ քրեական, քաղաքացիական կամ վարչական գործով դատարանի կիրառած օրենքի դրույթի սահմանադրությանը հակասող եւ անվեր ճանաչելու մասին սահմանադրական դատարանի որոշումը կամ այդ դրույթի իր սահմանադրաիրավական բովանդակությունից տարբերվող բովանդակությամբ կիրառված լինելու վերաբերյալ սահմանադրական դատարանի որոշումը նոր հանգամանքի հիմքով վերջնական դատական ակտի վերանայման հիմք է։ Սահմանադրական դատարանի և դատական իշխանության մյուս սուբյեկտների գործառութային փոխհարաբերությունները պարզաբանելիս հարկ է նկատի ունենալ, որ սահմանադրական դատարանը 4-րդ դատական ասյան չէ և վերադասության կարգով չի ստուգում դատարանների կայացրած դատական ակտերի օրինականությունը և հիմնավորվածությունը, և ըստ այդմ բացահայտում ու արձանագրում դատարանների թույլ տրված դատական սխալները։
Դատարանների կայացրած դատական ակտերը ընդհանրապես միջոց են վիճահարույց նորմի կապակցությամբ ձևավորված իրավակիրար պրակտիկան ուսումնասիրելու համար։ Հետևաբար սահմանադրական դատարանի որոշումներում որևէ գնահատական չի կարող տրվել այլ դատարանների գործողությունների կամ եզրահանգումների իրավաչափությանը, ինչը ենթադրում է, որ սահմանադրական դատարանը պետք է որոշակի զգուշավորություն դրսևորի որոշումներում տրված իր ձևակերպումներում դատական իշխանության մյուս սուբյեկտներին չհեղինակազրկելու առումով։ Սահմանադրական դատարանի խնդիրն է ստուգել դատարանի կողմից կիրառման ենթակա կամ արդեն իսկ կիրառված նորմի սահմանադրականությունը, առաջին դեպքում կանխելով մարդու իրավունքների հնարավոր խախտման փաստը, իսկ երկրորդ դեպքում նախադրյալներ ապահովելով այդպիսի խախտումը վերացնելու համար։ Վերջին դեպքում սահմանադրական դատարանի որոշումը կարող է հիմք հանդիսանալ օրինական ուժի մեջ մտած վերջնական դատական ակտի վերանայման համար, ընդ որում սահմանադրական դատարանի մասին օրենքի համաձայն սահմանադրական դատարանը համապատասխան որոշման պետք է որոշակի նշում կատարի այդ պահանջի մասին։ Իրավակիրար պրակտիկայում, ինչու՞ չէ նաև հանրության շրջանակներում, խնդրահարույց է այն հարցը, թե արդյոք սահմանադրական դատարանի որևէ գործով դատարանի կիրառած օրենքի կամ այլ նորմատիվ իրավական ակտի դրույթը սահմանադրությանը հակասող եւ անվավեր ճանաչելու մասին որոշումը կամ սահմանադրությանը համապատասխանող, սակայն իրավակիրար պրակտիկայում այլ մեկնաբանությամբ կիրառված լինելու մասին որոշումը, օրինական ուժի մեջ մտած դատական ակտը վերանայելու կամ վերանայման վարույթ հարուցելու պարագայում դատական ակտը բեկանելու անվերապահ հիմք է։ Նախարկ է նշել, որ սահմանադրական դատարանի որևէ գործով դատարանի կիրառած օրենքի կամ այլ նորմատիվ իրավական ակտի դրույթը սահմանադրությանը հակասող եւ անվեր ճանաչելու մասին որոշումը կամ սահմանադրությանը համապատասխանող, սակայն իրավակիրար պրակտիկայում այլ մեկնաբանությամբ կիրառված լինելու մասին որոշումը ինքնին օրինական ուժի մեջ մտած դատական ակտի վերանայման վարույթ հարուցելու հիմք չէ։ Այդպիսի վարույթ համաձայն դատավարական օրենսդրությունների կարող է հարուցվել միմիայն դատավարության մասնակցի կողմից օրինական ուժի մեջ մտած դատական ակտի վերանայման վերաբերյալ համապատասխան բողոք կամ դիմում ներկայացված լինելու պարագայում։ Ընդ որում, նման բողոքի կամ դիմումի ներկայացման փաստը ևս վերանայման վարույթ հարուցելու անվերապահ պայման չէ, այլ անհրաժեշտ է, որ պահպանված լինեն ընդհացակարգային որոշակի պայմաններ, որոնց խախտումը վերանայման վարույթի հարուցման մերժման հիմք է։ Վերանայման վարույթի հարուցումը ևս չի հանգեցնում դատական ակտի անվերապահ բեկանման։ Այսպես օրինակ, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 426.9 հոդվածի երկրորդ մասը սահմանում է, որ վերանայող դատական ատյանը իրավասու է դատական ակտը թողնել անփոփոխ, եթե ծանրակշիռ փաստարկների մատնանշմամբ հիմնավորում է, որ սահմանադրական դատարանի որոշումը ըստ էության չէր կարող ազդել գործի ելքի վրա։ Այսինքն քննարկվող դեպքում վերանայող դատական ատյանը պետք է պարզի, թե որքանով է հակասահմանադրական ճանաչված կամ սահմանադրությանը համապատասխանող ճանաչված, սակայն այլ մեկնաբանությամբ կիրառված նորմի կիրառումը ազդել կոնկրետ գործի ելքի վրա։ Դատական պրակտիկայի ցուցանիշների ուսումնասիրությունը վկայում է, որ սահմանադրական դատարանի այն որոշումները, որոնք ըստ սահմանադրական դատարանի կարող էին հիմք հանդիսանալ օրինական ուժի մեջ մտած դատական ակտի վերանայման համար, ընդհանուր առմամբ ծառայել են իրենց նպատակին և միայն հազվադեպ դեպքերում է, որ ծանրակշիռ փաստարկների մատնանշմամբ վերանայող դատական ատյանը դատական ակտը թողել է օրինական ուժի մեջ։ Նշածս փաստում է այն իրողությունը, որ ամենևին չարժե զրկելով սահմանադրական դատարանի որոշումների դերը եւ կարեւորությունը, միաժամանակ պետք է նկատի ունենալ, որ դրանք ինքնստինքյան չեն կարող հետևանքներ առաջացնել արդեն իսկ օրինական ուժի մեջ մտած դատական ակտերի համար։ Այդուհանդերձ նկատի ունենալով, որ թե սահմանադրական դատարանի որոշումները եւ թե ցանկացած դատական ակտ ի վերջո ուղղված է անձի իրավունքների պաշտպանությանը, դատական իշխանության տարբեր սուբյեկտները պետք է ոչ թե մրցակցեն միմյանց հետ կամ քննադատողական մոտեցում որդեգրեն, այլ պետք է ապահովեն միմյանց միջև կառուցողական երկխոսությունը եւ համագործակցությունը, երաշխավորելով անձի իրավունքների իրապես պաշտպանվածությունը, ինչպես նաեւ նպաստելով մեր երկրում սահմանադրական մշակույթի ամրապնդմանը։ Նման համագործակցության իմ տեսլականը հանգում է հետեւյալին. Հասարակական հարաբերությունները պարբերաբար զարգանում են եւ այդ զարգացումը օբյեկտիվորեն թելադրում է օրենսդրական փոփոխություններ կատարելու անհրաժեշտություն։ Նույնը սակայն չեն կարող ասել սահմանադրական փոփոխությունների մասին, նկատի ունենալով, որ սահմանադրությամբ կարգավորման ենթակա հարցերի շրջանակը։ Դրանք այնպիսի
ոլորտներ են, որոնք հարաբերականորեն կայուն են տևական ժամանակ։ Նրանց հիմքում ընկած են համամարտկային այնպիսի արժեքներ, որոնք հիմնականում հարատև են և փոխանցվում են սերնդե սերունդ։ Նշվածով հանդերձ չի կարելի և բացառել սահմանության հետագա զարգացման անհրաժեշտությունը, որը կարող է իրականացվել ոչ միայն տեքստային փոփոխություններ կատարելու միջոցով, այլ սահմանադրական այս կամ այն նորմի բովանդակության բացահայտման եղանակով։ Սահմանադրության զարգացման այլընտրանքային ուղին Սահմանադրության Մեկնաբանության ինստիտուտի կատարելագործումն է։ Սահմանադրության որևէ նորմ կիրառելիս օբյեկտիվորեն անհրաժեշտ է բացահայտել այդ նորմի բովանդակությունը։ Հենց այս հարցում է, որ սահմանադրական դատարանը պետք է իրեն դրսևորի հնարավորինս արդյունավետ։ Կարծում եմ, որ սահմանադրական դատարանին պետք է օժտել սահմանադրական նորմերի պաշտոնական պարտադիր մեկնաբանություն տրամադրելու ինքնուրույն լիազորությամբ։ Այս լուծումը կարող է կիրառվել բոլոր այն դեպքերում, երբ հայցող սուբյեկտի մոտ առկա է սահմանադրության անմիջականորեն կիրառման ենթակա դրույթի բովանդակության սահմանադրությանը համապատասխանող մեկնաբանության բացահայտման անհրաժեշտություն։ Նման մեկնաբանության հայցումը կարող է իրականացվել, օրինակ, վճռաբեկ դատարանի կողմից իր վարույթում գտնվող որևէ գործով սահմանադրության նորմի անմիջական կիրառության կապակցությամբ։ Ընդ որում, ի սկզբանե այն կարող է կիրառվել միայն դատական իշխանության սուբյեկտների միջև փոխհարաբերություններում, աստիճանաբար նման նախաձեռնությամբ հանդես գալու լիազորություն վերապահելով իշխանության մյուս ճյուղերի ներկայացուցիչներին։ Սահմանադրական դատարանին սահմանադրության նորմերի պաշտոնական մեկնաբանություն տրամադրելու ինքնուրույն լիազորություն ընձեռելը մեծապես կնպաստի սահմանադրության կայունության ապահովմանը, կանխելով Հայաստանի Հանրապետությունում սահմանադրության տեքստի հաճախակի փոփոխությունները։ Համագործակցության հաջորդ ուղղությունն ըստ իս մասնագիտական տարբեր հարցերի կապակցությամբ սահմանադրական դատարանի և մնացած դատարանների դատավորների մասնակցությամբ թեմատիկ սեմինար քննարկումների կազմակերպումն ու իրականացումն է, ինչը կարծում եմ երկուստեք կարող է արդյունավետ լինել, քանի որ հնարավորություն կտա բացահայտել դատական իշխանության տարբեր սուբյեկտների մոտ արդարադատության իրականացման կապակցությամբ առկա խնդիրները և գտնել դրանց որոշակի լուծումներ։ Երբեմն հանդիպում են կարծիքներ, որ դատարանները չեն հետևում սահմանադրական դատարանի դիրքորոշումներին։ Նման վարքագիծը կարող է եւ ունենալ օբյեկտիվ հիմքեր։ Որոշ դեպքերում սահմանադրական դատարանի որոշումներում առկա են ձևակերպումներ, որոնք ոչ ֆորմալ առումով լրացուցիչ պարզաբանումների կարիք ունեն։ Հետևաբար, սահմանադրական դատարանի կողմից որևէ խնդրահարույց հարցի կապակցության որոշման կայացումից հետո թեմատիկ քննարկման կազմակերպումը մեծապես կնպաստի նաև այս խնդրի լուծմանը նախադրյալներ ստեղծելով տվյալ որոշման կատարման համար։ Կարևորում եմ նաև սահմանադրական դատարանի դատավորների որպես դասընթացավարների ներգրավումը արդարադատության ակադեմիայում դատավորների վերապատրաստման կամ դատավորների թեկնածուների ուսուցման գործընթացին։ Սահմանադրական արդարադատության ոլորտում ունեցած իրենց տեսական և գործնական գիտելիքներով սահմանադրական դատարանի դատավորները կխթանեն գործող և ապագա դատավորների շրջանակներում սահմանադրական դատարանի դիրքորոշումների հասանելիության ապահովմանը, ինչու չէ նաև նպաստելով որևէ գործով վերաբերելի իրավանորմի սահմանադրությանը համապատասխանող մեկնաբանությամբ կիրառմանը։ Պետության կարևորագույն գործառույթներից է մարդու իրավունքների ապահովումն ու պաշտպանությունը, որը իրականացվում է պետական տարբեր մարմինների, այդ թվում նաև սահմանադրական դատարանի կողմից։ Միջազգային իրավական պրակտիկայի ուսումնասիրությունը վկայում է, որ մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում սահմանադրական վերահսկողությունը կարող է իրականացվել ուղղակիորեն կամ և անուղղակիորեն։ Ուղղակի վերահսկողության դեպքում շահագրգիռ անձը առանց որևէ նախապայմանի իրավունք ունի դիմել սահմանադրական դատարան։ Անուղղակի վերահսկողության պարագայում շահագրգիռ անձը սահմանադրական դատարան դիմելու իր իրավունքը կարող է իրացնել միայն իրավական պաշտպանության այլ միջոցները սպառելուց հետո։ Ներկայիս կարգավորումների պարագայում մեր երկրում գործում է սահմանադրական անուղղակի վերահսկողության կառուցակարգը, որը հատկապես վերջին ժամանակաշրջանում արժանանում է իրավական հանրության լուրջ քննադատությանը։ Հիմնականում փաստարկները հանգում են նրան, որ սահմանադրական վերահսկողության նշված կառուցակարգը լիարժեք կերպով հասանելի չէ անհատին, անհարկի խոչընդոտներ է հարուցում, ժամանակատար է և անգամ որոշակի արդյունքի հասնելու պարագայում սահմանադրական դատարանի որոշումը ընդամենը հիմք կարող է հանդիսանալ դատական վերանայման վարույթ հարուցելու համար և անմիջականորեն ուղված չէ անձի խախտված իրավունքի վերականգնմանը։ Այլ կերպ ասած, բարձրացվում է վերահսկողության այս մոդելի արդյունավետության հարցը։
Իրավական պաշտպանության այս կամ այն կառուցակարգի արդյունավետությունը գնահատելիս կարևորվում է և գործերի քննության տևողությունը, և իրավունքի պաշտպանության համար գործադրվող ռեսուրսների խնայողությունը, և գործադրվող միջոցների կենսունակությունը, խախտված իրավունքները վերականգնելու հարցում։ Թվարկածս չափանիշները բխում են նաև իրավական պաշտպանության միջոցի արդյունավետության մասին մարդու իրավունքների Եվրոպական դատարանի ձևավորված դատական պրակտիկայից։ Արդի իրավական իրողությունները պահանջում են արդեն իսկ գործող կառուցակարգերի որոշակի փոփոխություն, որը նաև վերաբերում է սահմանադրական արդարադատությանը։ Այս կապակցությամբ իմ տեսլականը հանգում է հետևյալին. Սահմանադրական դատարանը Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում պետք է առավել ակտիվ դերակատարում ունենա։ Մասնավորապես, սահմանադրական դատարանը պետք է դառնա իրավունքների պաշտպանության այնպիսի արդյունավետ միջոց, որը կկրճատի մարդու իրավունքների Եվրոպական դատարան ներկայացվող գանգատների թիվը, նպաստելով ներպետական մարմինների կողմից անհատի իրավունքների հնարինս արագ, առանց հավելյալ ռեսուրսներ վատնելու լիարժեք և իրապես պաշտպանությանը։ Ուստի կարևորում եմ սահմանադրական դատարանի մասին օրենքում այնպիսի փոփոխության կատարումը, որը հնարավորություն կտա ֆիզիկական կամ իրավաբանական անձին առանց ներպետական դատական պաշտպանության բոլոր միջոցները սպառելու դիմելու սահմանադրական դատարան, վիճարկելով իր նկատմամբ անմիջականորեն կիրառված նորմատիվ իրավական ակտի դրույթի սահմանադրականությունը, ինչը հանգեցրել է սահմանադրության երկրորդ գլխում ամրագրված իր հիմնական իրավունքների և ազատությունների խախտմանը։ Առաջարկս վերաբերվում է միայն այն դեպքերին, երբ անձի իրավունքների ենթադրյալ խախտման փաստը պայմանավորված է առերևույթ հակասահմանադրական նորմի կիրառմամբ և ներպետական պաշտպանության այլ միջոցները, այդ թվում նաև դատական պաշտպանության միջոցի իզորու չէ վերացնելու նման խախտումը։ Այլ կերպ ասած, խնդիրը վերաբերում է կիրառված իրավանորմի սահմանադրականությանը, որպիսի հարցի լուծումը դուրս է ընդհանուր իրավասության դատարանների կամ այլ մասնակիտացված դատարանների ենթակայության շրջանակից և վերապահված է միայն սահմանադրական դատարանին։ Այսպես օրինակ, Հայաստանի Հանրապետությունում նման խնդիր արձանագրվել է ոչ նյութական վնասի հատուցման կառուցակարգի կապակցությամբ։ Մինչև 2013 թվականի նոյեմբերի 5-ը ընդհանուր իրավասության դատարաններ ներկայացվող այն հայցադիմումները, որոնցով շահագրգի ռանձինք պահանջում էին ոչ նյութական վնասի հատուցում, վարույթ ընդունվելու պարագայում գործի վարույթը կարճվում էր այն պատճառաբանությամբ, որ քաղաքացի իրավական հարաբերությունները կարգավորող Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը վարույական վնասի կամ ոչ նյութական վնասի հատուցում որպես պատասխանության տեսակ չէր նախատեսում, ուստի այդ հիմքով վեճը ենթակա չէր դատարանում քննության։ Եվ միայն 2013 թվականի նոյեմբերի 5-ին սահմանադրական դատարանի որոշմամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 17-րդ հոդվածի 2-րդ կետը, այնքանով որքանով բարոյական վնասը չի դիտում որպես վնասի տարատեսակ և չի ապահովում բարոյական վնասի փոխհատուցման հնարավորություն, ճանաչվեց սահմանադրությանը հակասող և անվավեր։ Սահմանադրական դատարանի նշված որոշումը ազդակ հանդիսացավ օրենսդիր մարմնի համար քաղաքացիական օրենսգրքում բարոյական վնասի հատուցման կառուցակարգ ներդնելու համար, որն էլ ապահովեց հետագայում հարուցվող հայցադիմումների վարույթ ընդունումն ու քննությունը։ Սահմանադրական դատարանի նշված որոշումը, սակայն, կայացվեց ներպետական պաշտպանության բոլոր միջոցները սպառելուց հետո միայն շահագրգի ռանձի սահմանադրական դատարան ներկայացված դիյումի հիման վրա, մինչդեռ ուղղակի վերահսկողության կառուցակարգ նախատեսված լինելու դեպքում շահագրգի ռանձը անհրաժեշտություն չէր ունենա սպառել ներպետական դատական պաշտպանության բոլոր միջոցները, որոնք ներկայացված օրինակում պարզապես անարդյունավետ էին, քանի որ բարձրացված խնդիրը ընդհանուր իրավության դատարանների տիրույթում չէր։ Մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում սահմանադրական ուղղակի վերահսկողության կառուցակարգի ներդրումը Հայաստանի Հանրապետությունում ըստիս նպաստելու է սահմանադրական արդարադատության արդյունավետության բարձրացմանը և հասարակական վստահության ամրապնդմանը։ Սահմանադրական արդարադատության իր գործառույթն իրականացնելիս սահմանադրական դատարանը կայացնում է որոշումներ, որոնք սահմանադրական դատարանի մասին օրենքի 61-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն պարտադիր են բոլոր պետական և տեղական ինքնակառավարման մարմինների, դրանց պաշտոնատար անձանց, ինչպես նաև ֆիզիկական և իրավաբանական անձանց համար Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում։ Ընդ որում, նշված որոշումները չեն դիտարկվում միայն որպես իրավական ակտերի սահմանադրականությունը կամ հակասահմանադրականությունը հավաստող իրավական փաստաթղթեր, այլ նշված որոշումները պարունակում են իրավական դիրքորոշումներ, որոնք ըստ էության հանդիսանում են սահմանադրության նորմերի պաշտոնական մեկնաբանություններ, նպաստում են մեր երկրում սահմանադրական մշակույթի կայացմանը և զարգացմանը։
Իրավաբանական գրականության մեջ սահմանադրական դատարանը ընկալվում է նաև որպես նեգատիվ օրենսդիր, ինչը պայմանավորված է այն հանգամանքով, որ սահմանադրական դատարանի որոշման կայացման արդյունքում օրենսդրի կողմից ընդունված իրավական ակտը կարող է կորցնել իր իրավաբանական ուժը։ Նման տեսակետն ընդունելի չէ այնքանով, որքանով որ սահմանադրական դատարանը իր լիազորությունների իրականացման արդյունքում կայացված որոշումներով օրենսդրի կողմից ընդունած իրավական ակտը կարող է ճանաչել սահմանադրությանը համապատասխանող որոշ դեպքերում բացահայտելով դրա սահմանադրա իրավական բովանդակությունը։ Վերջին դեպքում սահմանադրական դատարանը ըստ էության հավաստում է օրենսդրի գործողությունների իրավաչափությունը, ուղղորդելով նաև իրավակիրառ սուբյեկտներին դրսևորելու իր կողմից տրված մեկնաբանությանը համապատասխանող վարքագիծ։ Կարևորում եմ այն հանգամանքը, որ սահմանադրական դատարանի արտահայտած իրավական դիրքորոշումները օրենքով սահմանված դեպքերում ենթակա են վերանայման, ինչը փաստում է այն իրողությունը, որ սահմանադրական դատարանի որոշումները կարծրացած երևույթներ չեն և որոշակի օբյեկտիվ հիմքերի առկայության դեպքում կարող են փոփոխվել։ Ընդ որում, հատկապես կարևորում եմ սահմանադրության դրույթի նոր ընկալման հիմքով նախկինում արտահայտված դիրքորոշումների փոփոխման հնարավորությունը և կարծում եմ, որ այս լիազորության պատշաճ իրականացման պարագայում սահմանադրական դատարանը կերաշխավորի սահմանադրական կայունությունը մեր երկրում և կկանխի սահմանադրության հաճախակի փոփոխության փորձերը։ Սահմանադրությունը նաև կենթանի փաստաթուղթ է, որը պետք է համապատասխանի յուրաքանչյուր ժամանակահատվածի սերնդի կենսական պահանջմունքներին, և այդ համապատասխանությունը հնարավոր է հասնել ոչ միայն սահմանադրության տեքստում կոնկրետ փոփոխություններ կատարելով, այլ դրա տեքստի ընկալումը սահմանադրական դատարանի որոշումներում տրված մեկնաբանությունների միջոցով փոփոխելով։ Մյուս խնդիրը, որին կցանկանամ անդրադառնալ, առնչվում է սահմանադրական դատարանի որոշումների կատարման ընթացակարգին։ Սահմանադրական դատարանը յուրաքանչյուր տարի հաղորդում է հրապարակում իր որոշումների կատարման վիճակի վերաբերյալ, որոնց ուսումնասիրությունից հետևում է, որ մեր երկրում առկա են սահմանադրական դատարանի որոշումների կատարման որոշակի խնդիրներ։ Սահմանադրական դատարանի որոշումների կատարման խնդիրն ունի թե տեսական և թե գործնական հետաքրքրություն ու կարևորություն։ Իրավաբանական գրականության մեջ օրինակ առաջարկում է ստեղծել կոնկրետ մարմին, որը կապահովի սահմանադրական դատարանի որոշումների կատարումը, կամ առաջարկվում է համապատասխան լծակներով ոչնել սահմանադրական դատարանին։ Միջազգային փորձի ուսումնասիրությունը ևս վկայում է, որ տարբեր երկրներում այս կապակցության տարբեր մոտեցումներ են առկա։ Կարծում եմ, որքան էլ փորձենք իրավական կառուցակարգեր սահմանել, միևնույն է, կատարման խնդիրը չի լուծվելու, եթե չունենք սահմանադրական դատարանի որոշումների կատարման որոշակի մշակույթ։ Իշխանությունների տարանջատման սկզբունքն ինքնին ենթադրում է, որ ունենալով իրավասությունների հստակ սահմանազատված շրջանակ, պետական իշխանության մարմինները միաժամանակ օժտված են այնպիսի լիազորություններով, որոնք սերտորեն փոխկապակցված են միմյանց հետ, իսկ շատ դեպքերում պայմանավորված են մեկը մյուսի պատշաճ իրականացմամբ։ Պետական իշխանության մարմիններն իրենց լիազորությունները պետք է իրականացնեն այնպես, որպեսզի հարգանք ձևավորվի կոնկրետ բնագավառում այլ մարմինների ունեցած լիազորությունների արդյունքում նաև նրանց հեղինակության նկատմամբ։ Նշվածը վերաբերում է նաև սահմանադրական դատարանի որոշումների կատարման ապահովմանը և ենթադրում է այդ բնագավառում ներգրաված սուբյեկտների կողմից սահմանադրական արդարադատության և դրա հետևանքների նկատմամբ համապատասխան հարգանքի դրսևորում։ Փոխադարձ հարգանքի սկզբունքը պետք է գործի և սահմանադրական դատարան ազգային ժողով փոխհարաբերություններում և սահմանադրական դատարան այլ պետական մարմիններ փոխհարաբերություններում։ Հայաստանի Հանրապետությունում պետք է առաջնային լինի պետական, հասարակական, քաղաքական այնպիսի մշակույթի կայացումը և ամրապնդումը, որը ենթադրում է սահմանադրական դատարանի որոշումների ինքնակամ և հանրային շահից բխող գիտակցումով կատարման անհրաժեշտություն։ Այս հարցում փոխադարձ են նաև ակնկալվող գործողությունները։ Միայն որոշումների կատարման թերացումներ արձանագրելը ըստիս բավարար չէ խնդրի լուծման համար։ Իմ կողմից արդեն իսկ հիշատակված հաղորդումներում ներկայացված չեն այդ թերացումների պատճառ դարձած հանգամանքները։ Մինչդեռ գտնում եմ, որ սահմանադրական դատարանի առաջնահերթ անելիքներից մեկը որոշումների կատարման գործընթացի մոնիտորինգը պետք է լինի առկա խնդիրները վերհանելու և փոխադարձ համագործակցության միջավայրում դրանց լուծման ուղիներ գտնելու համար։ Գուցե որոշման կատարումը այլևս արդիական չէ հասարակական հարաբերությունների փոփոխության հետևանքով կամ ենթադրում է կատարում լիովին այլ բովանդակությամբ։ Ի վերջո,
Օրենսդիր իշխանության հայեցողությունն է, հայեցողությանն է տրված իրավաստեղծ գործունեությունը, եւ սահմանադրական դատարանը որպես դատական իշխանության կրող պետք է հարգի իշխանությունների տարանջատման սկզբունքից բխող այս կարևոր իրողությունը։ Միաժամանակ կարծում եմ, որ այն դեպքերում, երբ սահմանադրական դատարանը որևէ իրավադրույթ ճանաչել է հակասահմանադրական, իր խոսքը պետք է ասի նաև ազգային ժողովը, որպես ժողովրդի կողմից առաջնային մանդատով օժտված մարմին, որի գործնեությունն ուղղված է պետության օրինաստեղծ գործառույթի ապահովմանը, ազգային ժողովը կամ պետք է վերահաստատի իր մոտեցումը, կամ այն ենթարկի համապատասխան փոփոխությունների։ Այսպիսով ես ավարտեցի իմ ելույթս, հարգելի պատգամավորներ, շնորհակալություն ուշադրության համար։